Ամուն ներգրավվեցի այդ ժամանակ, երբ որ արդեն մյուս պաստառողների բողոքը պատրաստ էր, ապա չմասնակցեցի այդ բողոքի կազմմանը, եւ ի կազմման ես ստորագնում եմ, բողոքը գնաց առանց իմ ստորագրության, եւ իմ սեփական գաղափարները դրա մեջ չներառվեցի։ Դրա համար ես անհրաժեշտ համարեցի նաեւ իմ սեփական մոտեցումները առանց իմ բողոքի ձևով ներկայացնել, որոնք ընդհանուր առմամբ կոնցեպտուալ առումով համընկնում են հնացած պաշտպանների հետ, բայց որոշակի առանձնահատկություններ ունենալու իմ բողոքը։ Շատ կարևոր է, իրական շատ կարևոր է եւ բոլոր բարձրագույն ձեր ձեր բոլորի համար եւ ձեր լսարանների համար պատկերացնել մի բան։ Կա խնդիր ներադրանքի հետ կապված եւ կա խնդիր պարոն Քոչարյանի կալանավորելու հետ կապված եւ դրանք նույն խնդիրը չեն իրական։ Անձը կարող է մեղադրվել հիմնավոր կամանդի ձեռքով, բայց չգտնվել կալանավորելու հետ կապված։ Հիմա տվյալ դեպքում, երբ մենք կալանավորման խնդիրն ենք բողոքարկում, մենք դնում ենք հետևյալ բարձր հետևյալ տեսակտից, դա դուք մեղադրում եք, եւ դուք բավականին ցանկ մեղադրանք եք առաջադրել պարոն Քոչարյանը, եւ նույն այդ մեղադրանքը դարձնում ուղղվում է եւ որոնք տեսնելու են մեղադրանք կազմակերպես թե չեն են լավ այդ հասկացան, բայց ինչի համար է անհրաժեշտ, որպեսզի այսօր այս պահին պարոն Քոչարյանը գտնվի կալանքի տակ։ Պարոն Ալումյան, երեք ՀԿՑՊ-ը հստակ ձևակերպեց, որ պարոն Քոչարյանը կարող է ազդել գործի ընթացքում։ Հիմա ընդհանրապես եկել են, որ հստակ մեր տեսակը ձևակերպել, եթե դուք դա ունես հնարավորություն եւ արցի պատասխան։ Ես ասում եմ առաջին հարցը, դա ճիշտ է։ Ուրեմն անձը կարող է կառավարել երեք ինչերից մեկում մեկի արկայության դեպքում, եթե մնալով ազատության իշխալ է անձը գործել, եթե մնալով ազատության մեջ կարող է քաղաքնվել եւ եթե մնալով ազատության մեջ կարող է խոշորել քաղաքական դատարանը առաջինը ձեռնարկել է, որ պարոն Քոչարյանը մնալով ազատության մեջ շատ շատ է կարող է քաղաքնվել եւ կարող է խոշորել քաղաքական։ Պատկերացնում եք ինչ ասում առաջնացելի դատարանը։ Պարոն Քոչարյանը ծանուցված լինելով եւ գտնվելով արտասահմանում, ինքը 20 օր առաջ, կարևորապես 20 օր առաջ հայտնել է, որ ինքը կվերադառնա Հայաստան, որպեսզի ներկայանա հայկական ծառայությունը։ Իսկ եթե ինքը ակնվելու ցանկություն ունենա, ինքը կարող է ուղղակի չվերադառնա Հայաստան, այն որ ինքը վերադարձել է Հայաստան, որ նախապես իմանալով թե ինչ շրջադարձ է ստացել այս գործը, քանի որ բոլորի հայտնի չէ, որ Միքայել Հարությունյանի արդեն մեղադրում են, չէ՞, ցամանակական բարձրակապալերի մեջ, եւ արդեն կանխատեսելի է, որ կարող է պարոն Քոչարյանին էլ նույնքի մեղադրանք առաջացնել։ Այսինքն իմանալով, թե ինչ շրջադարձ է ստացել գործը, այնուամենայնիվ պարոն Քոչարյանը ինքը վերադարձել է Հայաստան։ Իսկ պար երկվում է դատարանի այն հաստարկը, որ պարոն Քոչարյանը մնալով ազատության մեջ կարող է ակնվել քննություն ծնեցիա վարկածից, պարոն Քոչարյանի վարկածից։ Եվ նրան իպատ արդեն ես աստարդները հաշվի առնելու երեք ակում կրճական ծարայության։ Այդ արդեն որոշելու է զարձանի որոշման կարավանությունից, ասես մեն կարմանում են, որ ինքը կարող է խոչընդոտ է կրնության։ Կարդնվեր մասին է կանչասինց, ասես մեն կարմանում են, որ խոչընդոտ է կրնության։ Որինքը նկատի չունի, որ ֆիզիկապես կարող է անձնագործություն կատարել, որական դանակ ունի, այդ ազատության մեջ մնալու կարող է դանակ ունեցնել իր սպանը։ Կամ փող ունի, կարող է ունեցնի ինքնատիպ ու թռնի ուրիշի հետ։ Ինքը ասում է, որ այդ մարդու գործողությունների տրամաբանությունից հետևում է, որ մեծ հավանականությամբ ինքը այդպիսի բան կանի, հասկանում եք, ոչ թե ինքը ընդհանրապես ունակ է դառնել, թե չէ, դիմա ՀԿՑՊ-ը հաշվացությունները խառնել է իրար հետ։ Այո, պարոն Քոչարյանը ունի շատ մեծ շրջակա, ու դա հասկանալի է, մեծ ազդեցություն ունի որոշակի շրջանակում իր վրա։ Այսինքն ունակ է որոշ չափով որոշ անձանց վրա միգուցե եւ ազդեցություն ունի, բայց օրենքի տրամաբանությունը ոչ թե նաեւ անձը ունակ է շրջում գործադրել կամ ունակ է Հայաստանի պաշտպանության ունակ է անձնագործություն կատարել, թե չէ։ Որեքի տրամաբանությունն է, արդյոք այս մարդ իրա գործողություններով ցույց է տվել, որ այդպիսի հավանականություն կա նրա դեպքում, որ հա
հաճախել այս գործի մասնակից կլինիկական նման հաստ, նման դրսևորում օյություն չունի դատարանի որոշման մեջ կայակոչված չի և երեք քրթական բարոյության մեկի կողմից նման բան չասեց հնարավոր մեր կա փառանոց հայտարարությունը սարքոշում այս այսպիսի հայտարարությունները ոչ միայն մեր կա փառանոց հայտարարությունների հայտարարությունները որոնք երեք